դուրս մեծ քաղաքային փոխադրման, բայց քաղաքը, Երևան համայնքը ունի մեծ քաղաքային փոխադրման։ Այո, հենց դե է, հենց որ գծերն ա, ասես։ Հենց դա է մեր։ Որ գծերն ա, ասես։ Ասա էր։ Չէ, հա, ծրագրվա, բայց դու ծրագրը չգիտես, ինձ անում ես, դու ծրագրը։ Արի, Արթուր ջան, արի ասեմ, էլի։ Երևանը ինչ քաղաքային փոխադրումներով առաջ։ Ոչ։ Ասեմ, Նաև, արի ասեմ։ Նաև մերձ քաղաք։ Հիմա մերձ քաղաքայինը խի բանից, Պռոշյան խոշորացված համայնքից չի գնում Երևան համայնք։ Ասես ինձ։ Եղբայր, դուք հիմա ձեր հայտարարությունով ասում եք, որ 2 տարի ու կես հասկանամ ձեր պահանջի Մի տրամաբանությունը։ րոպե, ես էլ ուզում եմ ձեզ, ուզում եմ ձեզ բացատրել, որ Երևան տրանսպորտ ԹԲ երբեք չէր առաջնորդվի անօրինակ։ Ես ասում եմ, մեր համայնքում 2 տարի ու կես գործում է այդ տրանսպորտային միջոցը։ Ձեր ասելով, դա անօրինակ է գործում։ Ես նույն հարցը, մեծ քաղաքային երթուղի ես այդ հարցը տվել եմ նաև կառավարությունում։ Դրա համար ուզում եմ Ինձ պատասխանը հետևյալն է, եղբայր, մի րոպե։ Ինձ պատասխանել են հետևյալը. տրանսպորտը, որը գործել է Քասախ համայնքում, գործել է բացառապես օրինակ։ Ահա, հիմա ես նորը չեմ ուզում, եղբայր, ես ուզում եմ, որը որ կար, այն մնա, ուղղակի այդքանը։ Հիմա ձեր այդ պահանջի հասցեատերը ո՞վ է։ Որոշ ժողովուրդ։ Ես ասացի, ես ուղարկել եմ տարածքային կառավարման նախարարություն, ուղարկել եմ նաև Երևանի քաղաքապետարան, հա, ուղարկել եմ նաև կառավարություն։ Չէ, այդ գիշերով ա եղել։ Այս անցած գիշերը իմ ժողովից հետո։ Էլեկտրոնային պոշտայով, դե բա դրա համար ենք Ի ռեկվեստ մտեք, մի հատ բանալին համարը հավաքեք։ Կան մարդիկ, որոնք նստած են, կան մարդիկ, որոնք նստած են, հիմա էլ ինքն էր զանգում։ Այս պահին չունենք մենակ այդ ինֆորմացիան, որը չունենք որևէ ինֆորմացիա էլեկտրոնային պոստով։ Չի կարա լինի, չի կարա լինի, սպասում։ Հիմա այդքան կատարող հետ շփվել է։ Գիշեր, մի րոպե։ Նաև մենք հանդիպում ենք 10 օր շարունակ նման հարցը Չէ, չէ, երեկ գիշերվանից առանց փողոց խոսում։ փակելու։ Երեկ գիշերվա։ Այդ քննարկումները արդյունք չեն տվել։ Քննարկումները Քննարկում, դուք հավատացեք, իմ արդար խոսքին հավատացեք։ Հավատում եմ, ես Հա, վստահ եմ։ մենք փողոց, ես իմ կարծիքն եմ ասում, սուբյեկտիվ։ Մենք քանի որ փորձել էինք օրինական ճանապարհով գնալ, այսինքն փողոց չէինք Շատ լավ շեշտադրում արեցիք, որ փորձել եք օրինական, հիմա անօրինական ճանապարհ։ Չէ, չէ, մենք ծայրահեղ Տեսեք, դա արձանագրեցիք արդեն, այն իմ ասածը, որը հաստատեցիք ձեր խոսքով։ Եղբայր, արձանագրեք։ Ազատության իրավունք ունեն այս մարդիկ, Բայց ի՞նչն է անօրինակ։ պետք է անհամաչափորեն չսահմանափակեն այլոց իրավունքներն ու ազատությունները։ Ավագների ազատության իրավունքի իրացումը չի ենթադրում, որ անհամաչափորեն պետք է սահմանափակվի այլոց իրավունքների ազատությունը։ Այս նույն հավաքը կարելի է իրականացնել այնպես, որպեսզի չսահմանափակվի։ Այսպես իրենց բողոքի ձայնն են բարձրացնում։ Հիմա ոչ երթևեկի գոտում իրականացնելով Դուք ինձ հարցադրում արեցիք հավաքների ազատության մասով, բողոքի ձայնը արտահայտելու մասով բան չասեցիք։ Բողոքի ձայնը արտահայտելը պետք է իրականացնել հավաքների ազատության տրամաբանության մեջ։ Այսինքն հավաքների ազատության իրավունքի իրացման ներքո պետք է իրականացնել։ Իսկ օրենքով և օրենսդրությամբ, սահմանադրությամբ և հավաքների ազատության մասին օրենքով չի կարելի հավաքների ազատության մասին, հավաքների ազատության իրավունքը իրացնել այնպես, որպեսզի խախտվի հասարակական կարգը կամ նպատակ ունենա հասարակական կարգը խախտել։ Նպատակը կարգը խախտելը չի, հարց լուծել։ Եթե բողոքի ձայնը արտահայտվում է նման եղանակով, որ թիրախավորված հասարակական կարգ ու ճանապարհային երթևեկության անվտանգությանն է վնաս պատճառվում, բնականաբար դա այն ժամանակ որ առանց թույլտվության մարդիկ առանց ելան երթևեկելի մաս դուրս եղան, տեղական ոստիկանությունը արգելել էր, ասել էր նպատակարար չի զրկում։ Շնորհակալ։ Պահանջում ենք, դուք ընտրվել եք դարձնում, պետք է շարժվեք, բացառապես, պահանջումներով։ Բաց, ոչ էլ փակի։ Այսպես փակած էլ Այնքան մինչև թող իրանք գան, ու իրանք կգան, մենք չի որ չեն գալու։ 100% գալու են։ Որ երկար կայնեցնես, հաստատ գալու են։ 100% կայնեցնես։ Մենք էլ ախպեր, էլի նորից եմ ասում, փասիվով ապարացի ժողովուրդ ենք, ընկեր ջան, սաղս էլ իջել ենք ներքև, ոչ էլ էթալու ենք։ Ապրեք, ապրեք։ Հետո գան ախպեր։ Թող իրանք գան, իրանք էլ ախպեր ջան, մեզի լսեն, մենք չպետք է եթանք իրանք լսենք։ Ես ինձ ասել եմ։ Բայց դուք վստահ եք, որ իսկապես Հաստատ վստահ եմ, հաստատ վստահ եմ։ Քանի երեխեն չի լացում, մերը ծիս չի տա երբեք։ Է լավ, կյանքիդ մեռնեմ, այդքան հաստատ գիտեմ։ Ու ես գիտեմ, որ ես կայնեմ, հաստատ ինչ որ բանի կհասնեմ։ Ու այսքան ժամանակ կայնել եմ ու հասել եմ։ Ու պարտիմ շոշի մեջ դնում եմ։ Երեխեք ջան, 45 տարեկան տղա եմ, միշտ էլ կայնել եմ, ինչ որ մի բան եթե ուզեցել եմ հասնեմ, հաստատ հասել եմ։ Ոստիկանությունը ասում է անօրինական է։ Ոստիկանությունը ոչ մի բան էլ չի ասում, ոստիկանությունը կայքոտը ժողովուրդ են։ Հլն ինչ լավ են փակել։ Մեր նման հավասար մեզնից լավ են փակել են, ինչ վատա որ, կայֆոտ է։ Մուզիկանտ Չէ, նոր էր ասում ոստիկանությունը։ Մուզիկանտը Երեխեք ջան, ոստիկանությունն էլ է մեր նման տղեր, նրանք էլ են մեր նման ժողովուրդ։ Ես ոստիկանությունում էլ եմ աշխատել, շատ լավ եմ աշխատել, շատ շատ սես բաներ եմ ցրե ու հավքե ու դրե ու վերցե։ Սա ամեն ինչից էլ խաբար եմ։ Հնենց որ պետք է պարտադիր կայնես, եթե ուզում ես ինչ-որ բանի հասնես, պետք է կայնես, վсё։ Էդ է։ Մենք էլ այսպես հավեսով կայնացենք, ինչ է։ Ինա ծնողներս է Դուք էլ մասնակցեք։ Համար էլ հանգիստ է այդ։ Ավելի լավ։ Դուք էլ մեր հետ կգաք, ստեք կոֆե, մոֆե կխմենք, բան կանենք, փակեցին մնալ։ Սուրճ կուտային, բան կանենք։